Հարգելի դիտողներ, միջտեսանյութին անցնելը խնդրում եմ կսեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Շուտով նոր կերպար, որին կբաննավորի 44-օրյա պատերազմի մասնակից։ Ամեն տարի Գառնանը սերիալի անձնակազմն արྩախում է։ Հայաստան հերոստանգերությամբ հărăրցակվող ամեն տարի Գառնանը սերիալի անձնակազմը պրոդյուսեր ելենա Արշակյանի ղեկավարությամբ արྩախում է։ Այն տեղ անցկացնելու են ֆիլմի նկարահանումների որոշակի հատվածը։ Newham Style-ի հետ զրույցում ելենա Արշակյանը խոսել է Արցախում իրականացվող նկարահանումների եւ հերոստա սերիալի շրջանակում սպասվող հետաքրքիր զարգացումների մասին։ Չնայած այս շրջանում նկարահանումների համար է Արցախում, պրոդյուսերը նշեց, որ առհասարակ երբեք հատուկ արիխի փնտրոմայնտակ գնալու համար։ Արցախյան վերջին պատերազմն ամեն բան փոխեց, վերաիմաստավորեց ու վերարժևորեց մեր կյանքն ու աշխատանքային գործունեությունը։ Միանշանակ կարող են փա տալ որ ոչ ոք եւ ոչինչ չի կարող խոccedilնդոտել հայ մարտուն եւ հատկապես արժանապատիվ հայ այն մտկորձել արցախ։ Այո, վիրավոր, բայց ազատ արցախը ինչպես միշտ ջերմ ընդունեց ու ողջունեց մեր նկարահանող խմբին։ Հավելեց նա։ Հերոստասերյալի աննակազ մահանգրվանել է Ստեփանա Կերտոմ, ինչպես ելենան են նշում, բացի նկարահանումներից վայելում են նաեւ արցախի ճկնաղ բնությունն ու հಿರնկալ մտնող լորտը։ Շատ ագեցած ու շատ էմոցիոնալ աշխատանքային օրեն կունեցել։ Շուփումն արցախ ցույց է հերթական անգամ հ ձվոքին ու շեղ ու անկոտրում է հատուկ առիծներ պետք չէ փնտրել արցախիցելելու համար հայրենիքը չեն կտրում բայց պետք է ողել ու մենակ չթողնել հետեւաբար որոշումը լիովին པարզ է Մենք մեր հայրենիքում շարունակում ենք մեր նկարահանումների որոշ հատվածներ, եւ շտով վարկանիշային ու առաջատար Արմենիա հերոստալիկով եթեր հարցակվող ամեն տարի Գառնանա հերոստասերիալը սյուժետային հետաքրքիր լուսումներով հանրությանը կներկայացնի մեր հայրենիքի պատմամշակութային հարուստ ժառանգությունն ու տեսարժան վայրերը։ Արցախ մեկտած խմբի կազմում են դրասաններ Ռոմելա Սարգսյանը, Գևոր Գրիգորյանը, Ման բազային Նոսեիրան Մովսեսյանը։ Սերիալային խիտ օրակարգից ելնելով Արցախում մեր նկարահանումները նախատեսված են ընդամենը 2-3 օր, բայց դա չի նշանակում, որ հետագա այցելությունները բացառվում են։ Իսկ թե ինչ զգացողություններ ունենք մենք ճանապարհին, մինչ Ստեփանակերտ հասնելը, չեմ ցանկանա կամ երևի չեմ կարող հստակ նկարագրել, որովհետև շատ տարբեր ու հակասական էին հատկապես երբ Արցախ այցելել է մինչ վերջին պատերազմն ու նոյեմբերի 9-ը, երբ դառամեն բան դժգոին ու դժբախտ չեր։ Պատերազմից հետո Արցախը ياهանեն 2020-ի նոեմբերի վերջին, բայց ղրկին հոզական զգացողություններից չեն թողնի սառը նկարագրել ապրած ստեծածը։ Միայն հավելեմ, որ Արցախը սпасում է մեզ։ Նույն ջերմությամբ ու հավատով։ Ելենա վստահեցրած, որ Հայաստանից դուրս այլ նկարահանումներ եւս իրականացնելու են, բայց առայժմ չցանկացավ մանրամասնել։ Ինչ վերաբերում է սերիալում սպասվող զարգացումներին ու համալրումներին, պրոդյուսերը նշեց. «Առաջիկայում սերիալում ակնկածած ընդգրկվելու են տաղանդավոր եւ սկսնակ դերասաններ։ Կկրկնվեմ, շատ փակագծեր չեմ բացի, բայց կարող եմ ասել, որ սերիալում շուտով սպասվում են նոր կերպարի մուտք, որին կմարմնավորի 44-օրյա պատերազմի մասնակից։ Յուրատեսակ պատմությունով ներկա»